Հայր ջան, բարև ձեզ։ Ոնց որ գիտեք, մանավանդին Facebook-ին ընկերները տեղեկակին, ես չեմ կարող ուղիղ եթեր անեմ, հլը մի քանի օր ունեմ, 20 օրից կբացվի, դրա համար շատ կարճ, հիմա վիդեո եմ նկարում ու տեղադրեմ։ Ունեմ ուղիղ հարց Նիկոլ Փաշինյանին։ Ու այն դեպքում, եթե իմ հարցը չհասնի տեղ, կամ, չգիտեմ, չպատասխանի, կամ, նո ամեն դեպքում կոչ եմ անում բոլորին, անխտիր բոլորին, ամեն հարմար առիթի դեպքում, աշխատեք այդ հարցը ուղղել անձամբ Նիկոլին, հավատացեք իր պատասխանից շատ բան է կախված։ Ընդամենը մի հատ հարց եմ քեզ տալու, Նիկոլ, դու համարում ես, որ 1915 թվականին թուրքերի կողմից իրականացվելա ցեղասպանություն հայերի հանդեպ, հա կամ չէ, կարճ կոնկրետ, հա կամ չէ ասելու համար քթի տղամարդկություն ունեցի տղամարդկություն, հստակություն մտքերիդ ու առասարակ բոլոր կողնորոշումներին, ու կարճ կոնկրետ ասա, հա կամ չէ, դու համարում ես, որ 1915 թվականին թուրքերը ցեղասպանություն են իրականացրել մեր հայրիս նկատմամբ, այսքան բան։